Այսօր ես պատրաստել եմ ռանդոմնի ինգրեդիենտներից բուրգեր։ Գնացինք։ Այսօր մենք ընտրելու ենք, թե որ միսով ենք սարքելու մեր բուրգերը։ Այսպիսի ֆարշով, գավյաժի, թե խոզի չալաղաջով, պրոտեին, ինչպիսի սոուսով, այսպիսի սոուսներով, նու էսի կարելի է հաշվել որպես սոուս, դնելու ենք որպես շոկոլադային համակարգ, սենց մի քիչ էքստրեմալնի բուրգեր անելու շոկոլադը համով։ Ընտրելու ենք նաև ինչպիսի հացով ենք սարքելու։ Այսպիսի հաց ունենք, երկու հատ այսպիսի ու մի հատ այսպիսի տոստեր։ Նաև ընտրելու ենք պանիրը։ Այսպիսի լոմտիկներով չեդեր և այսպիսի սլիվշնի պլավլինի սիր, իրականից էքստրեմալնի բուրգեր ա ստացվելու։ Գնացինք։ Առաջին կընտրենք մեր բոլոր ինգրեդիենտները, հետո կսկսենք պատրաստել բուրգերը։ Առաջինը կընտրենք միսը, այսպիսի գավյադինա և խոզի միս, ֆրցնում ենք, գնաց, ֆռումա, ֆռումա, ֆռումա ու ընկնում ա գավյադինա, այսպիսի գավյադինա ենք փորձարկելու, կատլետ ենք սարքելու։ Երկրորդը կընտրենք սոուսը, ունենք երեք տարբերակ, բարբիկյու, կեչուպ ու без комментариев։ Վես էսի կուզենա ընկնել, հետաքրքիր կլինի ինչ համային դրություն կունենա, սպիտակ շոկոլադ, սև շոկոլադ ու գավյադինա։ Եկեք ֆրցնենք, գնաց, ֆռումա, ֆռումա, ֆռումա ու ընկնում ա արայել։ Իսկականից էս ընկավ։ Ես չգիտեմ ինչ անելու, բայց հավատանք, որ շոկոլադը համով կլինի, շոկոլադով։ Իսկ դուք կոտրվեք։ Երկրորդը ընտրում ենք մեր հացերը, գնացինք։ Հիմա ընտրում ենք հացը, ունենք երեք տարբերակ։ Ես կուզենայի էս, որտեղ էսի ստանդարտնի բուրգերի հաց ա, ոնց որ բարձր լինի, կարելի ա վրան քնել, չգիտեմ։ Ֆրցնում ենք։ Գնաց, ֆռումա, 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 ֆռումա ու ընկնում ա էստի, վայ։ 80 դրամ։ Անցնում ենք պանիրին, այսպիսի չիզբուրգեր, պլավլենի սիր, Նոչլանդ ու պրեզիդենտ սլիվոչնի պլավլենի սիր։ Տեսնենք որն ա ընկնում։ Պում, գնաց, ֆռումա, ֆռումա, դավայ, և ընկնում ա էսի, ես չգիտեմ ինչ բուրգեր ա ստացվելու, էսի պրոստը без комментариев, բայց իրականում վրեն տոստեր ա նկարած, նու տոստեր չէ, կրուասան, որի մեջ էդի քսած ա, ինձ թվում ա համով կստացվի, բայց եկեք հիմա գնանք պատրաստենք կատլետը ու անցնենք հավաքելու բուրգերին, գնացինք։ Ես պատրաստեցի կատլետները, այսպիսի վկուսնյացկի սոչնի կատլետներ ա եղել, մեր պանիրը ու սոուսը լեգենդար։ Չգիտեմ ինչ ա ստացվելու, բայց խնդրում եմ մենակ թե համով բան ստացվի։ Պանիրը քսեցինք, կատլետ, վրեն դնում ենք չոկոլեյտ։ Ես իսկական չեմ հասկանում ինչ ա ստացվելու, բայց համով շոկոլադ, սենց բռնես ու ուտես, բայց դնում ենք ստե։ Օ, եկեք էս այնց, հեսա այս մեկն ենք ընտրում։ Նու եկե ամենաիդեալական բուրգերը չի, որտեղ մեր հացը մի քիչ մեծ ա։ Օրա հալում ա ուժը շոկոլադը, վայ։ Ставим лайк, подписываемся на канал։ Փորձենք։ Մենակ հաց կերեմ։ Նորմալ ա, որ պանիրի համ չի գալի այս պանիրից։ Լավ, в общем, փորձում ենք առանց շատ խոսալու։ Ստացի այդքան վատը չի։ Ոնց էր հացն ուտելով ուտես ու բանով, կատլետով։ Ու սրանից հետո կարող է հավեսով տուալետ գնաս, բայց պրինցիպի նորմալ ա։ Այսպիսին ստացվեց մեր ռանդոմնի բուրգեր չելենջը, անպայման լայք ենք դնում, կոմենտներում գրում ենք, թե մյուս անգամ ինչ պատրաստեմ ու ինչ կարելի ա ասեմ վիդեոյի մեջ։ Ձեզ ամենալավ բաները, չմոռանաք լայք դնել և բաժանորդագրվել։ Պակա, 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 պակա։